ենք եւ իմ գործընկերներ հետ միասին այսօր քննարկելու ենք վերջին զարգացումները, որոնք առնչվում են Հայաստանի Հանրապետությանը, եւ այսօրվա մեր քննարկման խորագիրը ընտրել ենք հետեւյալ կերպ. Փարիզ, Երևան, Թեհրան, ի նկատի ունենալով, որ 3-2 նշանակալի իրադարձություն է տեղի ունեցել մեր արտաքին քաղաքականության մեջ, որքանով կիսեն իմ գործընկերները նշանակալի բառը դա քննարկումը ցույց կտա, բայց բոլոր դեպքերում քննարկման արժանի առումով նշանակալի, և ըստ էության պաշտպանության նախարարը պաշտոնական այցով գտնվել է Փարիզում, հանդիպելով ֆրանսիացի իր գործընկերոջ հետ և կնքելով, այսպես ասենք, համենայն դեպս, որքան ինձ է հայտնի, գոնե թափանցիկ քաղաքականության դաշտում առաջին, այսպես ասած, ռազմատեխնիկական համագործակցությունը Ֆրանսիայի հետ, ձեռք բերելով օդային հայտնաբերման, ուրեմն համակարգեր, ռադարային համակարգեր, ռադարներ. Իդեպ պաշտպան արտգործնախարարությունը հայտարարել է անգամ նույնիսկ դրանց թվականակը լրագրողների նոտարիքը, խոսքի այս պահի դրությամբ 3 միավորի մասին է, և նաև Միստրալ հայտնի, ուրեմն երկիր օդ, ուրեմն հրթիռների ձեռբերման մասին, ըստ որում արտաքին գործերի նախարարությունը նաև հայտարարել է, որ սա առաջին, սա միակ մատակարարումը չի լինելու, իրենք շատ զգոն են մնում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ինքնիշխանության սպառնացող վտանգների հարցում, և մատակարարումները Երևանին շարունակվելու են, բառացիորեն մեջ բերում են Ֆրանսիայի ուրեմն արտգործնախարարության խոսքերը, և նաև հայտարարվել է ապագայում նոր այլ մատակարարումներ իրականացնելու մասին։ Ես երկրորդ իրադարձությունը, ինչպես գիտեք, բավականին բուռն կարծեք, թե համացանցում փորձագիտական հանրության շրջանակներում և լրատվամիջոցներում քննարկվեց, դա 3+3 ձևաչափն է, այսպես կոչված, որի հետ կապված ի սկզբանե տարիներ առաջ դեռևս, երբ ձևավորվում էր 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, կային վերապահումներ մասնակից երկրների մասին, շատերս ենք հիշում նախնական հայտարարությունները, անգամ ըստ հերթականությունների, ով ինչպես է պատկերացնում, մասնավորապես Թուրքիան հայտարարում էր, որ առաջին երկրորդ էշելոնների մասին, առաջին էշելոնում որպես ռեգիոնի անվտանգության երաշխավորներ Ռուսաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի մասին, Իրանը իհարկե իր պատկերացումներ ուներ, ամենևին չէր ցանկանա տեսնել ոչ միայն արևմտյան խաղացողների տարածաշրջանային հարցերում, ինչպես մյուս երկուսը, նաև չէր ցանկանա տեսնել իրեն երկրորդ էշելոնում, ինչպես Թուրքիան էր պատկերացնում, դեռ Ռուսաստանի մոտեցումների մասին մենք բոլորս գիտենք, դա համարվում է, այսպես ասած, էքսկլյուզիվ դերակատարման զոնա, գոնե 2020 թվականի հետպատերազմյան դրությամբ, որտեղ ինքը պիտի որոշեր, թե ինչ չափով Իրանը Թուրքիան դերակատարում ունենային։ Եվ բայց եւ այնպես, երբ ֆորմատը, ձևաչափը մեկնարկեց, այդ ձևաչափի հետ կապված նաև խնդիրներ առաջացան մասնակից պետությունների մասով, մասնավորապես Վրաստանը իր դիրքորոշումը վերաթարմացրեց ռուս-վրացական հակամարտությունների վերաբերյալ, նշելով, որ նման ֆորմատում ինքը մասնակցություն չի կարող ունենալ, և Հայաստանը վերապահումներ դրեց ըստ էության, հայտարարելով, որ այլ ֆորմատներում քննարկվող և պայմանավորվածությունների ենթակա հարցերը չեն կարող քննարկման առարկա լինել 3+3 ձևաչափով։ Եվ կարծեք, թե Հայաստանի Հանրապետության արտգործ նախարարը, ով 3 մասնակցեց ուրեմն այդ քննարկմանը, իր ելույթը համենայն դեպս դրա մասին էր, որովհետև ավելի շատ կարծեք, թե խոսվում էր ռեգիոնալ քաղաքականության մասին, Հայաստանի պատկերացումների մասին, այնքանով որքանով հնարավորություններ առկային Հայաստանի համար, խոսքը առաջին հերթին վերաբերվում էր անվտանգային ոլորտին, որտեղ խաղի կանոնների հստակեցմանն էր վերաբերվում արտգործ նախարարի խոսքը, մասնավորապես ուժի կամ դրա սպառնալիքի բացառումը, տարածքային ամբողջականությունների ինքնիշխանությունների հարգումը և այլն, սա ըստ էության որպես 6-ի շրջանակներում
Mir patkeatrat xaghi kanona, in kati unenalov mir tarats kain amoshakamtsyan nkatmam hets nuim 6-6-um 3-i mot arka, aispes asats verapahumneri kam taratskayin pahanjneri, verapahumneri oktagortsumem Rusastani nkatmam, vorotev Rusastani artgorts nakharar Lavrov grete 3 hpartutyam asum er vor kartezneri derevs irents mot en yev 2 tari e astevtsyan demarkatsiayi haznajogov e gortsum. Տիվը գրված է որ իրենք պիտի քարտեզները տան կողմերին տրված չեն եւ հոխորտում էր թե գնացեք ձեր բախտը փորձեք Բրյուսելում եւ այս վերապահման մասին եմ խոսում որովհետեւ ըստ էության Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակիցը որևէ կերպ շահագրգռված չի հնարավորինս շուտ Հայաստան-Ադրբեջան սահմանային վեճերը կարգավորելու հարցում եւ դա այլևս անթակույց է եւ մյուս երկու որքան էլ Թուրքիան նման հայտարարություններ չի արել բայց հիշեցնում եմ որ հենց այս օրերին պիտի կամ տեղի ունենա կամ տեղի ունենա Ստամբուլում արևմտյան Ադրբեջանի այսպես կոչված նվիրված եւ կոնֆերանս հենց Թուրքիայի քաղաքներից մեկում իսկ դա ստեղծվել է Ադրբեջանի վարչախմբի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային նկատմամբ տարածքային պահանջների այսպես ասած քաղաքական մարդկային հանրութային գործոնը ամրապնդելու նպատակներով։ Մեր արտգործնախարարի ելույթի մյուս հատվածները թերևս նվիրված էին ավելի շատ տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակմանը եւ գործարկմանը, նոր երթուղիների կառուցմանը եւ Հայաստանի տեսլականը ըստ էության այն էր, որ աշխարհակահական միջազգային պրոյեկտներում Հայաստանը կարող է դառնալ այսպես կոչված խաղաղության Խաչմերուկ, դա Արարատ Միրզոյանի օգտագործած բառն էր, խոսել է հյուսիս հարավ, այսպես ասած, հայտ